Սա այդ Իգնատիրը հարվածող ստրիլա է կոչում, դրա ակումուլյատորն է։ Սա նվիրեցին ինձ որպես տրաֆե։ Եվ միջև հիմա ես աչքիս լուսի պես պահում եմ, ես չգիտեմ։ 92 թվականներ Արցախի Չլդրան գյուղի վրա սովորականի պես երկնքից ռումբեր էին թափվում։ Երևանից եկած բժիշկ անեսթեզիոլոգ Ալվարդ Գասպարյանը դաշտային հոսպիտալում առաջին անգամ վիրահատության պետք է մասնակցեր։ Հենց առաջին օրը արմատներով արցախցի կինը ապրեց իր ամենամեծ ցնցումը։ Երբ ես իջել եմ 15 րոպե հետո առաջի կռիվներից վերել էին այդ մարտիրոսված երեխաներին, դա ֆրանսիական տոպրակներով, որոնք ցեպ էր քաշվում, առաջին հերթին, երբ որ քաշվեց այդ ցեպը, որպեսզի այդ շղթան բացվի, տեսնենք ովքեր են անուն ազգանունը, որպեսզի դրվի ուղաթիռներով ուղարկվի Երևան, ինչ եք կարծում, ով լինի։ Իմ դասընկերը, Պետրոսյան Վանիկը։ Իմանալով, որ ազերիները գրավում են Մարտակերտը, իր ծննդավայրը, Ալվարդը մանկահասակ աղջկան թողնում է հարազատների մոտ, ամուսնուն հրաժեշտի նամակ գրում, վաճառում է զարդերը ու ալյուր ձեթով բեռնված ավտոբուսով մեկնում Արցախ։ Եվ իմ թանկագին հորաքույրը, երբ որ առաջին անգամ ինձ տեսավ, ուղղակի ասեց, ինչի ես եկել, ախր մենք ենք ուզում դուրս գանք։ Ես ուղղակի ասեցի, սա իմ ամենամեծ քայլն էր, որ ես կարողացա ուժ գտնել եւ գալ։ Հայրենիքը արյան գնով պաշտպանող զինվորների կյանքը բժիշկները հաճախ փրկում էին իրենց սեփական արյունով, պատմում է բժշկուհի Ալլան։ 28 օրվա մեջ ես չեմ կարող այսպես հորինել եւ մեզ թվեր ասել, փոքր եւ մեծ վիրահատությունները մոտարապես 400-ին հասան։ Իմ արյունը երկրորդ դրական էր, այդ թվում նաեւ Պողոսով Կարենին։ Չկար հնարավորություն, որ այդ այդեղից արյուն բերել, պատվիրել Ստեփանակերտից կամ այս մեկից կամ եւ այլը։ Ուղղակի միայն այդեղ շատ լավ բուժքույր կար Ստելա, որը արագ համատեղելությունը որոշում էր տեղում եւ անսահմանափակ հաշվում էր մեզնից այդ արյունը։ Ալվարդի եւ նրա ընկերների համար մարտի դաշտում ամենածանր պարտությունը բեկոր Աշոտի մահն էր։ Անհնարին է արեցին, բայց չկարողացան փրկել հերոսի կյանքը։ Երբ մենք արդեն ասեցինք, որ չկա բեկորը, դուք ուղղակի չեք կարող պատկերացնել, ամբողջ այդ տղաները ուղղակի թավալում էին։ Ուղղակի գալարվում էին, ոռնում էին, որտեղ հույս։ Ծանր հիշողություններից բացի մի քանի հիվանդություն է թողել պատերազմը Ալվարդին։ Առաջին կարգի հաշման դամ է, բազմաբեկորային վնասվածքներ ունի, հրաշքով է կյանքը փրկվել։ Մի շուն ինքը վազելով դեպի այդ այնտեղ գնաց, որտեղ այդ տղան էր պարկած, ռեանիմացիայից հետո, վերակենդանացման այդ ընթացքից հետո, մենք փոքր սենյակ, եւ մեխանիկորեն երեք բժիշկներս էլ գնացինք դեպի այդ տղան։ Եվ ինչ եք կարծում, այնտեղ, որտեղ մենք կանգնած էինք, այդ արկը ուղիղ ընկավ այդտեղ, պատկերացնում եք։ Ուրեմն փրկվեցինք շների եւ այդ հիվանդի շնորհիվ նաեւ մենք։ Մի քանի տարի առաջ ազատամարտիկ բժշկուհու մոտ արյան քաղցկեղ հայտնաբերվեց, չարիքի դեմ պայքարում է այն նույն 28-ամյա կամավորականի մարտական ոգով։ Վատագույն տարիները անցել են իմ այդ հիվանդության։ Բոլոր տեղերում տրված է 10-12 տարի, ես Փարքաստու երկարատև ապրում եմ։ Ավակ լեյտենանտ Գասպարյանը Էջմիածնում է ապրում, Մայրաթորի հարևանությամբ, ձեռնափայտով է տեղաշարժվում, հաճախ գամված է անկողնուն։ Նրան թևուտի կունք են որդին, դստեր ընտանիքը, հարազատ բարեկամները, օգնում են, ինչով կարողանում են։ Մի փոքր ամսական նպաստ էլ Հայաստան հիմնադրամից է եղել։ Համահայկական հիմնադրամը միակ մաքուր տեղն է, որտեղ կարելի վստահաբար գումար ներդնել եւ այդ գումարը կհասնի տեղ։ Եթե չլիներ համահայկական հիմնադրամը, չէր կառուցվի Գորիս Ստեփանակերտ ճանապարհը, չէր կառուցվի Մարտակերտ Վարդենիշ ճանապարհը։ Այսքան, տեսեք, ինչքան դպրոցաշինություն, ինչքան մեծ գործեր են արվել համահայկական հիմնադրամի միջոցներով։ Վատ առողջ այրուն ուժ եւ լավատեսություն է տալիս իր Տիգրանը, Ալվարդը ապրում է որդու հաջողություններով։ Սրանք իմ տղային են, տարբեր մեդալներ են, ուսանողական հրաձգության առաջի տեղը,
բազեի անդամ լինելը, վոլեյբոլի առաջի տեղի մրցանակը, ոսկե մեդալը։ Հրադադարից 1 տարի հետո է ծնվել Ալվարդի որդին։ Չնայած առողջական խնդիրներին եւ բժիշկների խորհրդին հրաժարվել հղիանալու մտքից, նա 20 տարի առաջ լույս աշխարհ բերեց իր հերոսին։ Երազում էի, որ ունենայի տղա, որ լիներ իմ պատկերացմամբ էլի այն հերոսներից, որոնք ես տեսել էի։ Եվ մեծամտություն չլինի ասել, տղաս 20 տարեկան է։ Եվ ավելին է, քան ես պատկերացնում էի։ Տիգրանը սովորում է տնտեսագիտական համալսարանում, արդեն դիմել է զինկոմիսարիատ, որ ավարտելուց հետո բանակ գնա։ Զինկոմիսարիատում դժվարանում են հասկանալ տղային, նա մոր միակ խնամակալն է, օրենքով պետք է չծառայի։ Ես իմ դրանց կանդրադառնա։